Արարատյան արտեսյան ավազանի վիճակի բարելավում և Սևանա լճի էկոհամակարգի պահպանություն։ Ջրային ոլորտում այս և հրատապ լուծում պահանջող այլ խնդիրների կարգավորման նպատակով Հայաստանի շրջակա միջավայրի նախարարությունում մշակվել և հանրային քննարկման են ներկայացվել նախագծեր, որոնք ուղղված են ստորեգրյա ջրային ռեսուրսների պահպանությանը, դրանց արդյունավետ օգտագործմանը, նաև ապօրինի ջրօգտագործումը կանխելու։ Նախագծում նաև առանձին անդրադարձ կա ստորեգրյա ջրային պաշարի արդյունավետ օգտագործմանը։ Իրարից տարանջատված չէին մակերևույթային և ստորեգրյա երկրյա ջրային ռեսուրսների ապօրինի ջրօգտագործման իրականացումը։ Մենք հիմա տարանջատել ենք իրարից, որովհետև շատ ավելի կարևորում ենք ստորերկրյա ջրային պաշարը, և ստորերկրյա ջրային ռեսուրսի ապօրինի օգտագործումը պահանջները մի փոքր ավելի խստացվել են։ Միաժամանակ նաև վարչական դաշտից մենք տարանջատել ենք, բացառել ենք Արարատյան ստորերկրյա ավազանի ապօրինի ջրօգտագործումը, որը արդեն արտահայտվել է քրեական պատասխանատվության օրենսգրքում։ Օրենսդրական փոփոխության դեպքում լրացուցիչ պայմաններ կստեղծվեն նաև ՍԻԿ-ի կայուն զանգվածի պահպանության համար։ Շրջակա միջավայրի նախարարության պաշտոնյայի խոսքով նման հետևողականության պատճառն այն է, որ ՍԻԿ-ը Հայաստանի համար ռազմավարական նշանակություն ունի։ Մեր համար դժվարին օրհասական ժամանակաշրջանում, այդ պանդեմիայի և պատերազմական իրավիճակներում, մեր համար ինքը ունեցել է ՍԻԿ ձկնատեսակը, հատկապես ունեցել է նաբալուծելա նաև պարենային անվտանգության խնդիր։ Ապօրինի ջրօգտագործումը բացահայտելու և կանխելու նպատակով նախատեսվում է նաև միջգերատեսչական աշխատանքային խումբ ստեղծել, որը գույքագրման և հաշվառման աշխատանքներ կիրականացնի Արարատյան դաշտում, հատկապես Արարատի և Արմավիրի մարզերում։ Եվ պետք է գույքագրվեն ամբողջ բոլոր գործող և չգործող և ապօրինի գործող հորատանցքերը, և այդ համապատասխան հորատանցքերից նաև ջրօգտագործման ծավալները ավելի հստակ թիվ ունենալու համար։ Նախարարությունից վստահեցնում են ապօրինի ջրօգտագործման դեմ պայքարը շարունակական է լինելու։ Լիանա Խաչատուրյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։